Հալելույա, Աստված ամեն մեկից տվել է ազատ կամք, ամեն, Աստված ստեղծեց մարդուն ազատ կամքով, երբ որ Ադամին ստեղծեց, չստեղծեց ռոբոտ, այլ ստեղծեց մարդ, և մարդը տարբերվում է նրանով, որ նա ունի ազատ կամք, որտև Աստված այնպես սիրեց, որ մեզ այդ ազատ կամքը տվեց, ընտրության հնարավորություն, կամքի հնարավորություն, որոշելու հնարավորություն։ Եվ գիտեք, ընդհանրապես հոգևոր բաները գործում են Աստծո խոսքը, Աստծո այդ իրականությունը, հոգևոր իրականությունը գործում է մարդու կյանքում միայն այն ժամանակ, երբ որ ես և դու բացվում ենք դրան, երբ որ թույլ ենք տալիս, հա? Աստված զորով երբեք չի գործում, ոչ մեկի կյանքում, ամեն, Աստված կարա այցելի, Աստված կարա հպվի, Աստված կարա խոսա, բայց թողնում է որոշման իրավունքը ինձ ու քեզ, մեզ տվել է ազատ կամք, իհարկե, այդ ամենի հետ մեկտեղ Աստված նաև մեզ ասում է, տեղեկացնում է, և ասում է, առակաց գրքում կա այսպիսի մի խոսք, Տերը ասում է, գնա քո սրտի ուզածով և քո սրտի ճանապարհներով, ապրիր ինչպես կուզես, ասում է, բայց իմացիր, որ մեկ օր պիտի կանգնես Աստծո առջև, ամեն, և այս իրականությունը մենք չենք կարող փախնել, հա? Մեկն ասել է, որ կարանք առանց Աստծո ապրել, բայց չենք կարող առանց Աստծո մահանալ, որտև մենք երբ որ մահացանք, կանգնելու ենք նրա առաջ, այսինքն սրանից փախուստ չկա, այստեղ կարանք առանց Աստծո, Աստված տվել է մեզ ազատությունը, կարանք ազատ մեր որոշումները, մեր ճանապարհները, մեր կյանքը, բայց մի օր կանգնելու ենք և հաշիվ պիտի տանք Տիրոջը, մեր ամեն ինչի համար, այն կյանքի համար, որ Աստված մեզ տվել է, որտև նրանից ենք այդ կյանքը մենք ստացել, նրանից ենք վերցնում, մենք ինքներս մեզ կյանքի աղբյուր չունենք մեր մեջ, ամեն, երբ որ Աստված իր ձեռքը վերցնի, Աստված իր հոգին վերցնում, սիրելիներ, մարդը այլևս չի կարող ապրել, ամեն, Աստծով ենք, Աստծո խոսքը ասում է, նրանով ենք շարժվում, նրանով ենք ապրում և նրանով կանք, նրանով, ամբողջ տիեզերքը Աստծո ներկայության շնորհիվ է գործում, սիրելիներ, կենդանական աշխարհը, բնությունը, տիեզերքը, արևը, լուսինը, մոլորակները, աստղերը, ամեն բան կան և իրանց սովորական այդ ընթացքի մեջ են միայն մեկ պատճառով, որ Աստված ինքն է թույլ տալիս, ամեն, ես ու դու, որ այստեղ հիմա շնչում և արտաշնչում ենք, դա միայն այն պատճառով, որ Աստված ինքն է թույլ տալիս, դա նրա շունչն է, երբ որ ասում է Ադամը ծնվեց, Աստված շունչ փչեց նրա մեջ, և նա կենդանի հոգի եղավ, Աստված է մեզ տալիս շունչը, Աստված է մեզ տալիս կյանքը, Աստված է մեզ տալիս հնարավորությունները, այս միկրոֆոնը անգամ բռնելու ուժը և զորությունը, կարողությունը Աստված է տալիս, սիրելիներ, անգամ են ամենաչնչին ու սովորական թվացող բաները, որ մեզ համար կարծում ենք այդպես էլ պետքա լինի, դա այդպես էլ պետքա չլինի, դա Աստծո ողորմությունն է և շնորհքն է, ամեն, և այդ ամենը Աստված մեզ տվել է և նրանից է, բայց պատկերացրեք այնքան Աստված սիրում, որ իր տված բաների մեջ ասում է, ես քեզ ազատություն եմ տալիս, վարվելու ինչպես որ կուզես, որոշելու ինչպես որ կուզես, ապրելու ինչպես որ կուզես, բայց վերջում են ինչ որ քեզ տվել էի, դրա համար պիտի հաշիվ տաս, ինչ ես արել դրա հետ, ոնց ես վարվել դրա հետ, ոնց ես վարվել քո կյանքի հետ, ամեն, դրա համար սիրելիներ, ընդհանրապես, երբ որ մենք լսում ենք Աստծո խոսքը, ամեն բան մեզանից է կախված, և Աստծո խոսքը գործում է այն ժամանակ, երբ որ այն ընդունում ենք, Աստծո փրկությունը գործում է այն ժամանակ, երբ որ այն ընդունում ենք, ընդունելությունը
ամենակարևոր հատկանիշներից մեկն է։ Ամեն։ Հիսուսը երբ որ աշակերտներին ուղարկեց քարոզելու երկու, կհիշեք նա աշակերտներին երկու ուղարկեց տարբեր քաղաքները, գյուղերը, ասեց գնացեք քարոզեք արքայության ավետարանը։ Ովքեր որ ընդունեցին ձեզ իրենց տներում, իրենց քաղաքում, ովքեր որ լսեցին, ընդունեցին, նրանց մեջ հրաշքներ եւ նշաններ կլինեն։ Նրանց մեջ Աստծո արքայությունը կգա, Աստծո փրկությունը կգա։ Բայց ասեց ովքեր որ չընդունեցին, ձեր ոտքերի փոշին անգամ թափ տվեք եւ դուրս եկեք այդտեղից։ Այսինքն սա մեզ ցույց է տալիս Աստծո էությունը, Աստծո գործելաձևը, Աստծո հոգևոր կարգ ու կանոնը, սիրելիներ։ Հոգևոր աշխարհը այսպես է գործում։ Աստված գործում է մեր հետ այն ժամանակ միայն երբ որ մենք թույլ ենք տալիս, երբ որ մենք բացվում ենք, երբ որ մենք ընդունում ենք, երբ որ մենք փափագում ենք։ Ամեն, բայց երբ որ չենք ընդունում, Հիսուսն ինքը ֆիզիկապես կարող է գա այստեղ լինի, ֆիզիկապես եմ ասում։ Հիսուսը, Աստծո որդին, ֆիզիկապես կարա գա եւ լինի այստեղ։ Եվ եթե դու չընդունես, ոչ մի բան չփոխվի քո կյանքում։ Ամեն։ Դրա համար ամեն բան ընդունելության միջոցով է։ Հոգևոր աշխարհը այսպես է գործում։ Դրա համար երբ որ Հիսուսը մոտենում էր ինչ-որ մեկին բժշկելու, ազատագրելու, հրաշք անելու, նա ասում էր դու հավատում ես։ Դու ուզում ես, որ այսիշ բան անեմ։ Այսինքն դու թույլ տալիս ես, ընդունում ես, բացվում ես դրան թե ոչ։ Ամեն։ Աստված երբեք չի բռնանում մեր կամքի վրա, թեև այդ կամքը ինքն է մեզ տվել։ Ցավոք սրտի սատանան բռնանում է։ Եվ այն բաները, որ մենք չենք ուզում, նա բերում է մեր կյանքերի մեջ։ Որովհետև սատանան չի հարգում մարդու կամքը։ Նրա նպատակն Աստծո խոսքը ասում է 3 նպատակ ունի. գողանա, կործանի եւ սպանի մարդուն։ Այս 3 նպատակները նա ունի 7 միլիարդ մարդու մեջ, սիրելիներ։ Սա սատանայի էությունն է։ Գողանա, սպանի եւ կործանի։ Ֆիզիկապես, նյութապես, հոգեպես, զգացմունքային ամեն կերպով այս 3 նպատակը նա փորձում է ամեն կերպով մարդու կյանքում իրականացնել։ Գողանալ, սպանել եւ կործանել։ Նա չի նայում մեր կամքին։ Բայց որքան որ մենք այստեղ կա նաեւ մի նուրբ մի բան, որքան որ ես եւ դու մեր կամքը առանձնացնում ենք Աստծո կամքից, այնքան սատանան ավելի հեշտությամբ է կարողանում բռնանալ մեր կամքի վրա։ Բայց որքան որ մեր կամքը բերում եւ միաբանում ենք Աստծո կամքին եւ բացում ենք եւ ընդունում ենք նրա ներկայությունը, նրա խոսքը, նրա փրկությունը, նրա պաշտպանությունը, նրա զորությունը մեր կյանքերի մեջ, այնքան սատանային արգելքներ է դրվում մեր կյանքին մոտենալու, մեր անձերին մոտենալու։ Ամեն։ Երբ որ Հոբի մասին Աստված սատանան եկավ բողոքելու Աստծո մոտ, նա Աստծուն ասում էր դու այնքան ես նրան պաշտպանում, պատասպարել ես նրան, որ ես չեմ կարողանում մոտենալ նրան։ Ինչի համար էր Հոբը այդքան պաշտպանված, որովհետև նա ապրում էր Աստծո կամքի մեջ։ Եվ գրված է, որ իր ժամանակների մեջ նա արդար մարդ էր։ Նա աղոթքի մարդ էր, նա Աստծուն սիրող մարդ էր։ Եվ նա ապրում էր այդ կամքի մեջ։ Դրա համար սատանան չէր կարողանում մոտենալ նրա կյանքին։ Նա պատասպարված էր, Տիրոջ հրեշտակները պաշտպանում էին նրան։ Այո, որքան որ մենք մեր կամքը խոնարեցնում ենք Աստծո կամքին, սիրելիներ, որքան մենք մեզ տրված այդ որոշումը, ասում ենք այո Տեր, դու ինձ տվել ես որոշման իրավունք, կամքի ընտրության այդ իրավունքը, բայց ես որոշում եմ իմ կամքը տալ քեզ, իմ կամքը մոտեցնել քո կամքին, ջանք անել, որպեսզի քեզ հաճելին լինեմ,
քեզ հաճելին գործեմ, քեզ հաճելին ընտրեմ, քեզ հաճելին մտածեմ։ Ամեն։ Հիմա եկեք անցնենք բուն իմ այսօրվա պատգամին։ Շատ կարևոր էր սիրելիներ, որպեսզի մենք ամեն ժամանակ ցանկացած ժամանակ, երբ որ մենք գործ ունենք Տիրոջ հետ, կապ չունի մեր հավատքի փորձը, կապ չունի մեր հավատքի տարիների քանակը, ոչ մի բան։ Բայց կարևոր է, որպեսզի մենք ամեն ժամանակ ընդունող լինենք։ Դրա համար Հիսուսն ասեց, եթե մինչև երեխաներին չնմանվեք, ամեն, մինչև երեխաներին չնմանվեք, երկնքի արքայություն չեք կարող մտնել։ Եկեք Մատթեոս 4:16-ը կարդանք։ Ժողովուրդ, որ խավարի մեջ նստած էր, մեծ լույս տեսավ, եւ նրանց, որ մահի երկրում եւ ստվերում նստած էին, լույս ծագեց նրանց։ Ամեն։ Ժողովուրդ, որ մահի ստվերում նստած էր, մեծ լույս տեսավ։ Ալելույա։ Փառք Աստծուն այս հրաշալի լուրի համար, այս հրաշալի խոստման համար, սիրելիներ, եւ սա վերաբերվում է Հիսուսի ծնունդին։ Այո, Հիսուսի ծնունդը լույս եղավ մարդկության համար, լույս եղավ աշխարհի համար, լույս եղավ ինձ ու քեզ համար։ Ժողովուրդ, որ մահվան մեջ նստած էր, ժողովուրդ, որ խավարի մեջ էր, լույս տեսավ։ Հալելույա։ Այո, Հիսուսը դրա համար ասեց, ես եմ աշխարհի լույսը, նա ով իմ մեջ կմնա, նա ով իմ ետևից կգա, նա խավարի մեջ չի մնա, այլ կյանքի լույսը կընդունի։ Ալելույա։ Հիսուսի ծնունդը, սիրելիներ, եկավ մեզ լույս բերելու մեր կյանքի մեջ։ Այո, Աստվածաշունչը տեսեք ներկայացնում է մարդկության եւ աշխարհի կարգավիճակը առանց Քրիստոսի, ժողովուրդ, որ մահվան մեջ էր նստած, ժողովուրդ, որ խավարի մեջ էր նստած։ Աստվածաշունչը ներկայացնում է կարգավիճակը, սիրելիներ, մարդկության, իմ ու քո բոլորիս կարգավիճակն էր սա, առանց Քրիստոսի, մինչև Քրիստոսը, խավարի մեջ նստած ենք մենք։ Աստծո խոսքը մեզ սովորեցնում է եւ ասում է, որ ամեն մարդ մեղանչեց, ամեն մարդ, չկա մեկը եւ արդար մեկն էլ չկա, այլ ամենքը մեղանչեցին եւ Աստծո փառքից ընկան, Աստծո երեսից ընկան։ Ամեն, երբ որ այն օրվանից, այն վարքյանից, որ մեղքը մտավ մարդկության մեջ, որ մեղքը մտավ մարդու մեջ, սիրելիներ, մարդկային սերնդի մեջ, եւ սերնդե սերունդ գնաց եւ ավելի մեծացավ, խավարը էլ ավելի թեժացավ մարդկության մեջ, որովհետև մեղքի վարձքը մահն է։ Մեղքը ունի իր վարձքը, իր հետևանքը, որը մահն է, եւ հոգեվոր եւ նաեւ ֆիզիկապես։ Դրա համար երբ որ Ադամն ու Եվան մեղքը ճաշակեցին, Աստված ասել էր կերած օրը պիտի մեռնես։ Ֆիզիկապես այդ օրը չմահացան, բայց զրկվեցին Աստծո ներկայությունից, զրկվեցին Եդեմից, դուրս եկան Եդեմից, Աստծո փառքից, Աստծո ներկայությունից, Աստծո լույսից դուրս եկան։ Եվ սա հետևանքը եղավ հոգևոր մահը։ Եվ դրանից հետո իհարկե ինչ որ ժամանակ հետո նաև ֆիզիկապես մահը եկավ մարդկության մեջ։ Մեղքի վարձքը մահն էր։ Դրա համար Աստծո խոսքը ասում է, որ ժողովուրդը մահվան մեջ նստած էր, որովհետև ամբողջ աշխարհը աղտոտված էր մեղքով։ Ամեն մեկս, արդար չկա, մեկն էլ չկա։ Հովհաննեսն ասում է, եթե մեկը ասի, որ մեղք չունի, նա խաբում է իր անձը, ինքն իրեն։ Ամեն։ Բոլորս սիրելիներ, առանց բացառության, եթե մեկ արդար լիներ, Հիսուս չէր իջնի երկրի վրա, Հիսուս չէր ծնվի։
Մենք բոլորս աղտոտված էինք, մենք բոլորս գերի էինք, մեղքի իշխանության տակ էինք եւ Պողոս առաքյալը կասի մեղքին ծառայ էինք։ Ամեն, որովհետեւ մեղքն էլ ունի իր զորությունը, կյանքը ունի իր զորությունը, բայց մեղքն էլ ունի իր զորությունը։ Եվ այդ զորությունը մարդկությանը բռնած առաջնորդում էր եւ շարունակում է առաջնորդել։ Հիսուսը եկավ լույս, սիրելիներ։ Հիսուսը ծնվեց որպես լույս ամեն մեկիս համար։ Ամեն։ Նա եկավ ողջ աշխարհի եւ ողջ մարդկության համար։ Բայց գիտես, Աստծո խոսքը նաեւ ասում է, այդ լույսը բոլորը չընդունեցին։ Լույսը ասում է եկավ աշխարհ, բայց ոմանք խավարը ավելի սիրեցին։ Ցավոք սրտի։ Եվ գիտես, թեև Հիսուսը լույս եղավ ամբողջ աշխարհի համար, ամբողջ մարդկության համար, բոլոր արարածների համար, բայց նրա լույսը ազդեցություն է ունենում միայն այն ժամանակ, ինչպես քիչ առաջ ասեցի, երբ որ լինում է ընդունելություն։ Ամեն, երբ որ լինում է ընդունելություն։ Լույսը կա, լույսը եկավ, մինչև Հիսուսը հնարավորություն էլ անգամ չկար ոչ մեկին մեղքի իշխանությունից դուրս գալու, հնարավորություն չկար լույսի մեջ քայլելու, հնարավորություն չկար փրկվելու, հնարավորություն չկար ներված լինելու, հնարավորություն չկար ազատ լինելու, սիրելիներ։ Բայց Հիսուսով տրվեց հնարավորություն, Հիսուսով հույս տրվեց մարդկությանը, բայց ամեն հավատացողին, ամեն հավատացողին, այսինքն ամեն ընդունողին։ Փառք Աստծուն, երբ որ ասում ենք Հիսուս ծնվեց եւ հայտնվեց, այո, մենք դրա մեջ պիտի տեսնենք այդ լույսը, որ եկավ մեր կյանքերի համար, մեզ համար։ Ես եմ աշխարհի լույսը եւ ինձ հետևողը, իմ մեջ լինողը խավարի մեջ չի գնա, չի լինի։ Ամեն, փառք Աստծո, որ լույսը ավելի ուժեղ եղավ, քան խավարը, սիրելիս։ Լույսը ավելի մեծ զորություն ունեցավ, քան խավարը։ Եվ սա Աստծո մեծ եւ փառավոր շնորհքն էր, Աստծո մեծ սերն էր ամեն մեկիս համար։ Եկեք կարդանք Հռոմեացիների մեջ 5-րդ գլխի 8-րդ խոսքը, բայց Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոսը մեզ համար մեռավ։ Հալելույա։ Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, այն ժամանակ, երբ որ մենք մեղավոր էինք, Քրիստոս մեզ համար մեռավ։ Իհարկե, երբ որ խոսում ենք Հիսուսի ծնունդից, չենք կարող խոսել նրա մահվանից նույնպես, չենք կարող չխոսել նրա մահվանից էլ։ Ամեն, որտեվ Հիսուսի ամբողջական նրա գործը, նրա միսիան ամբողջական եղավ նրա ծնունդով, բայց նաև նրա մահով եւ հարությունով։ Ամեն, եւ այս երկու իրականությունները, իրադարձությունները չենք կարող անջատել իրարից։ Այո, մենք այսպես օրերի առումով, տարբեր օրեր ենք նշում, բայց այս երկու իրադարձությունները նրանք միաբան են իրար։ Հիսուսը ծնվեց, բայց նաև նա գնաց մինչև խաչը եւ հարություն առավ։ Եվ երբ որ նա խաչի վրա էր, նրա վերջին խոսքերից մեկը սա էր. ամեն բան կատարվեց։ Այսինքն Հիսուսը ամեն բան կատարյալ դարձրեց այն ժամանակ, երբ որ նա խաչի վրա էր, իր գործը վերջնականապես ավարտեց։ Ամեն։ Եվ տեսեք ինչ ասում է ստեղ. բայց Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոս մեզ համար մեռավ։ Հալելույա։ Հալելույա, փառք Հիսուսին։ Այո, սիրելիս, Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ։
Մենք մեղավոր էինք եւ Աստծո խոսքը ասում է, որ թշնամի էինք անգամ Աստծուն։ Հիմա դու կասես ինչպես կարող եմ թշնամի լինել Աստծուն։ Գիտես մեղքը ինքը ստինքյան մեզ թշնամի է դարձնում Աստծուն։ Կամենանք թե չէ։ Ամեն, կամենանք թե չէ, սիրելիս, մեղքը Աստված սուրբ է եւ նա չի կարող հանդուրժել մեղքը։ Եվ մեղքը ինք ստինքյան մենք ուզենք թե չէ, թշնամի է մեզ դարձնում Աստծո հետ։ Բայց տեսեք Աստծո սիրո մեծությունը։ Երբ որ ասում ենք դեռ թշնամի էինք Աստծուն, երբ որ մենք դեռ մեղավոր էինք, Աստված եկավ դեպի մեզ։ Մեր այդ կարգավիճակի մեջ Աստված եկավ դեպի մեզ։ Նրա սերը ստիպեց, որ նա գար դեպի մեզ, որ նա իր որդուն տար մեզ համար։ Աստված այնպես սիրեց աշխարհը, այն աշխարհը, որ խավարի մեջ էր, այն աշխարհը, որ թշնամի էր նրան, այն աշխարհը, որ աղտոտված էր մեղքով, այն աշխարհը, որ հակառակ էր Աստծուն, իր գործերով, իր մտադրություններով, իր ճանապարհներով։ Աստված ասում է սիրեց աշխարհը եւ տվեց իր միածին որդուն։ Հիսուսը գրված է Փիլիպեցիս թղթում, որ նա լինելով Աստված, լինելով Աստծուն հավասար, լինելով Աստված եւ Աստծո փառքի մեջ, գրված է, որ կորուստ չհամարեց այդ դիրքը թողնելը, այդ կարգավիճակը թողնելը, նա թողեց իր գահը սիրելիներ եւ իջավ, նա թողեց իր փառքը եւ իջավ։ Եվ իջավ ինչ կարգավիճակում, իջավ այն կարգավիճակում, որպես մարդ, որպես ծառա, գրված է ծառայի կերպարանք հագավ։ Գիտես կարող էր անգամ, եթե որպես մարդ ծնվեց, կարող էր թագավորական ինչ-որ մի ընտանիքում ծնվեր։ Չէ՞։ Կարող էր ինչ-որ իշխանություն, ազդեցություն ունեցող ինչ-որ մի ընտանիքում ծնվեր։ Բայց նա որոշեց ծնվել սովորական մի կնոջից եւ ծառայի կերպարանքը հագավ եւ սկսեց ծառայել մեզ, սկսեց ծառայել մարդկանց։ Եվ անգամ ասում էր, որ ես եկել եմ ոչ թե որ ծառայեցնեմ ինձ, այլ ես ինքս ծառայեմ։ Սա է Աստծո սերը, սիրելիս, սա է Աստծո սերը ինձ եւ քեզ համար, որ երբ որ մենք դեռ թշնամի էինք նրան, նա որոշեց ծառայի կերպարանք հագնել, այն Աստվածը, որ ինքն էր մեզ տվել այդ կարողությունը, ինքն է մեզ տալիս շունչը, ինքն է մեզ տալիս կամքը, եւ իրենից ստացած այդ բաներով մենք հակառակ էինք ապրում նրան, մենք ապստամբում էինք նրա դեմ, մենք հակառակությամբ էինք Աստծո կամքի դեմ, Աստծո կամքի առաջ։ Եվ այդ ամենի մեջ Աստված ծառայի կերպարանքը հագնում եւ գալիս է դեպի մարդը եւ մահանում է մարդու համար, որպիսի մենք կյանք ունենանք։ Հալելույա, սա է սիրելիս Հիսուսի ծնունդի խորհուրդը։ Երբ որ ասում ենք Հիսուս ծնվեց եւ հայտնվեց մեզ եւ ձեզ մեզ ավետիս, սա է այդ մեծ ավետիսը սիրելիս, որ ես եւ դու խավարի մեջ էինք, մեղքով կեղտոտված եւ դժոխքի բաժին, բայց Հիսուս ծնվեց եւ իր լույսը բերեց, որպիսի ես եւ դու ազատ լինենք մեր մեղքերից, ես եւ դու ազատ լինենք սատանայի իշխանությունից, ես եւ դու ազատ լինենք խավարից եւ Տիրոջ լույսը ընդունենք մեր կյանքերի մեջ։ Օրհնյալ լինի նրա անունը։ Ամեն, սա ուրախություն է սիրելիս, երբ որ իմ ու քո հոգու աչքերը բացվի եւ իրական տեսնենք, թե ինչ է արել Աստված մեզ համար։ Եթե ֆիզիկապես այս բանը արած լինեին,
մենք դատապարտված լինենք ֆիզիկապես օրինակ ինչ որ մի հանցանքի համար, դատապարտված լինենք մահվան, մահապատժի, ցմահ բանտարկության եւ պատկերացրեք հայտնվեր մեկը, ով վերցներ մեր ողջ պարքը, ով վերցներ մեր հասանելիք, դատավճիռը իր վրա եւ մեզ ազատ արձակեր։ Հալելույա, որքան մենք երջանիկ, ուրախ եւ երախտապարտ կլինենք մեր ողջ կյանքում այդ մարդուն, չէ՞։ Սիրելիս, Հիսուսը ոչ թե ժամանակավոր ինչ որ մի բանից մեզ ազատեց, հավիտենական կորստից մեզ ազատեց։ Դժոխքից, հավիտենական կորստից մեզ ազատեց։ Փառք Տիրոջը, օրհնյալ լինի նրա անունը։ Աստծո որդին հայտնվեց, եկավ, ծնվեց, որպիսի սատանայի գործերը քանդի։ Այո, ինչպես ասացի քիչ առաջ, որքան որ մենք մեր կամքը հերվացնում ենք Աստծո կամքից, այդքան մենք դուռ ենք բացում սատանային իր կամքը անելու եւ իրականացնելու մեր կյանքերի մեջ։ Եվ գիտես, նա գութ չունի, թշնամին, սատանան նա գութ չունի, նա ողորմած չի, նա բարություն չունի, նա խավար է սիրելիս, նա ատում է Աստծո ստեղծած մարդուն եւ դրա համար գալիս է որպիսի գողանա, սպանի եւ կործանի, նա ատում է ինձ ու քեզ։ Բայց Աստծո որդին հայտնվեց, որպիսի նրա գործերը քանդի, հալելույա։ Դրա համար երբ որ Հիսուսը քայլում էր, սիրելիներ, երբ որ Հիսուսը քայլում էր, դևերը փախնում էին, քույրերը տեսնում էին, կաղերը քայլում էին, հիվանդները բժշկվում էին, մեռելները հարություն էին առնում եւ սատանայի գործերը քանդում էր նա եւ ասում էր Աստծո արքայությունն է եկել, որպիսի սատանայի արքայությունը քանդի, խավարի արքայությունը քանդի։ Այո, Աստծո արքայության եւ Աստծո լույսի դրսևորումներն են։ Երբ որ Աստված գալիս է, Տիրոջ կյանքն է գալիս մեր մեջ, Տիրոջ նորոգությունն է գալիս, Տիրոջ փրկությունն է գալիս, Տիրոջ բժշկությունն է գալիս։ Հալելույա, սիրելիս, թող սա ուրախություն լինի ինձ եւ քեզ համար, որ Քրիստոս իր մեջ բերեց այդ ամենը, այն մեծ սիրով լցված, որ նա ուներ մեր հանդեպ։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Հալելույա։ Գիտեք, Հիսուսը ծնվեց եւ սովորաբար նվերներ են ստանում նրանք, ովքեր որ ծնվում են, նվերներ են ստանում նրանք, ում որ ծնունդն է։ Բայց Հիսուսը իր ծնունդով մեզ համար նվեր եղավ։ Հիսուսը իր ծնունդով ինձ եւ քեզ համար նվեր եղավ։ Իր ծնունդը ոչ թե իրեն նվեր եղավ, այլ մեզ, սիրելիս։ Իր կյանքով մեզ նվեր եղավ, որտեւ նա իր կյանքը ամբողջությամբ դրեց մեզ համար։ Նա ծնվեց մեկ նպատակով. ես եկա, որ իմ կյանքը դնեմ, որպեսզի դուք կյանք ունենաք։ Սա էր նրա ծնունդի նպատակը։ Օրհնյալ լինի նրա անունը։ Հալելույա։ Բայց գիտես, սիրելիս, այդ ամենի հետ մեկտեղ, այո, սա մեծ ուրախություն է ամեն մեկիս համար։ Իհարկե, ամենամեծ ուրախությունն է, որ այսօր մենք Հիսուսով ունենք հնարավորություն։ Հիսուսով դուռ բացվեց մեզ համար։ Հիսուսով ունենք այդ ավետիսը։ Բայց Աստված Հիսուսից բարձր էլ չունի ոչինչ տալու։ Աստված տվեց ամենաթանկը։ Գրված Աստծո խոսքում, Աստված տվեց իր միածին, մեկ հատիկը։ Եվ դրանից բարձր եւ դրանից թանկ Աստված չունի ուրիշ մեկին։
Աստված չունի ուրիշ զոհ եւ Աստված չունի ուրիշ ճանապարհ փրկելու Աստված չունի ուրիշ ճանապարհ մեզ խավարից ազատելու Աստված չունի ուրիշ ճանապարհ մեզ բժշկելու, ազատելու, նորոգելու, ներելու, կյանք տալու միակն է Հիսուսը միակն է մենք երգեցինք եւ սա Աստծո խոսքում է գրված երկրի վրա մարդկանց համար մեկ անուն կա տրված սիրելիս կարևոր չի մարդիկ ում են հավատում ինչին են հավատում ինչ կրոնի են պատկանում սա ընդհանրապես կապ չունի Աստծո խոսքը ասում է որ մեկ անուն կա երկրի վրա մեկ անուն որով որ փրկվում են մարդիկ այս երկրի արարիչը մարդկության արարիչը այդպես է որոշել ամեն Ամենակարող Աստվածը այդպես է որոշել մեկ անուն է տվել մարդկանց որով նա փրկում է եւ դրանից բացի էլ ուրիշ զոհ չունի դրանից բացի էլ ուրիշ տալու ոչինչ չունի եւ այստեղ մենք ամեն մեկս ունենք մեր պատասխանատվությունը այն գործի հանդեպ, որ Աստված արել է մեզ համար։ Ամեն, մեզ վրա անկնում է պատասխանատվություն։ Գիտես, երբ որ մենք այս երկրի վրա մեր կյանքը վերջանա, ամեն մեկիս Աստված սիրելիս տալու է այս հարցը։ Ինչ ես արել։ Ինչպես ես վարվել այն զոհով, այն իմ միածին որդով, որ տվել եմ քեզ համար։ Ինչպես ես վարվել։ Այս կարևոր հարցը Աստված տալու է ինձ եւ քեզ։ Ամեն մեկին, ամեն մի արարածին, ինչ ես արել այն իմ միածին եւ թանկ որդով, որ ես ուղարկեցի երկիր, որ ծնվեց երկրի վրա։ Եվ ինչ ենք մենք պատասխանելու, որ Տեր հունվարի 6-ին ամեն տարի ասել եմ Հիսուս ծնվեց եւ հայտնվեց մեզ եւ ձեզ մեծ ավետիս, գնացել եմ եկեղեցի, Զատիկին գնացել եմ եկեղեցի, չգիտեմ ձու եմ ներկե, էս եմ էս սա ենք ասելու սիրելիներ։ Այս ամենը ընդհանրապես կապ չունի փրկության հետ։ Աստծո խոսքը ասում է մի ծաղրվեք, Աստված չի, մի խաբնվեք, Աստված չի ծաղրվում։ Ամեն, մի խաբնվեք սիրելիներ, մենք չպետք է խաբնված լինենք, և մեր միտքը պետք է արթնանա։ Մեզ փրկում է Հիսուս անունը, Հիսուս անունը։ Ամեն, մեզ չի փրկում մեռնեմ Աստծու զորություն ասելը, մեռնեմ Հիսուսին ասելը, Զատիկին ձվեր ներկելը, մոն վառելը, չգիտեմ ինչ որ ուզում ես, չեմ ասում որ սխալ են, չեմ ասում որ վատ են այդ ամենը, բայց դա փրկության հետ ընդհանրապես կապ չունի։ Հիսուսը կյանք է դրել, պատկերացնում ենք սիրելիներ, կյանք է զոհել, կյանք, Հիսուսը կյանք է զոհել, խաչվել է, նրան իմ ու քո մեղքերի համար հարվածել են, խփել են, ծեծել են, ծաղրել են, թքել են նրա վրա։ Աստծո որդուն, որ Հիսուսն ինքը, երբ որ եկան նրան ձերբակալելու եւ Պետրոսը թուրը հանեց եւ զինվորներից մեկի ականջը կտրեց, Հիսուս դիշում եք ինչ ասեց, ասեց սուրդ պահի Պետրոս, ինչա դու չգիտես, որ եթե ես մեկ հատ սենց անեմ, հրեշտակների բանակ կգաստեղ և ողջ այս մարդիկ իզու թոզով կկորեն։ Պատկերացնում եք այդ կարողությունը ունենալով, այդ կարողությունը Հիսուսն ուներ իր մեջ, մեկ վարկյան։ Այդ մարդիկ ովքեր որ ձեծում ու թքում էին,
ինքն էր ստեղծել նրանց, ինքն էր կյանք տվել, իրանով էին ապրում, և ինքը թույլ է տալիս, ծառայի կերպարանք էր հագել, հոժարակամ, և նա ասեց ոչ թե ինչ-որ մեկը ստիպում է, որ ես իմ կյանքը դնեմ, այլ հոժարությամբ եմ իմ կյանքը դնում, հոժարությամբ, գիտես խի, որովհետև այդ ժամանակ, երբ որ Հիսուսին խփում, ծեծում, անարգում էին, այդ պահին նա տեսնում էր իմ և քո փրկությունը, նրա սերը ավելի ուժեղ էր, քան մարդկանց ծաղրանքները, քան մարդկանց անարգանքը, քան այդ հարվածների ցավը, Հիսուսի սերը ավելի ուժեղ էր այդ ամեն բաներից։ Դրա համար նա այդ սիրով լցված տեսնում էր ամեն մեկիս փրկությունը, տեսնում էր ամեն մեկիս մեղքից ազատված, սատանայի իշխանությունից դուրս եկած և նա ուրախանում էր սիրելիներ։ Եվ այդ սերը նրան ուժ էր տալիս, որ մինչև խաչը գնար։ Եվ երբ որ մենք գիտակցում ենք սա, մենք պետք է հասկանանք, որ այն գործի հանդեպ, որ Հիսուսն արեց մեզ համար, մենք ավելի մեծ բան պիտի անենք, քան ընդամենը մեռնեմ Աստծու զորությանը ասելը, ամեն, ավելի մեծ պատասխանատվություն կա մեր վրա դրված, ամեն, մենք պետք է հավատանք Աստծուն, ոչ թե այնպես ինչպես որ մենք ենք ուզում, այլ այնպես ինչպես որ ինքն է ուզում, որ իրեն հավատանք, ամեն, երբ որ Ստրասբուրգից օրինակ ուզում ես գնաս Լոնդոն, ճանապարհը չգիտես, վերցնում ենք GPS-ը և խփում ենք հասցեն և այնտեղ մեզ ցույց է տալիս ճանապարհը և մենք խոնարհաբար դնում ենք մեր առջևը և խոնարհաբար հետևում ենք այդ ձայնին, ամեն, որտեղ մեր նպատակը Լոնդոն հասնելն է։ Մենք խոնարհաբար, երբ որ ասում աջ թեքվի, ձախ թեքվի, ուղիղ գնա, այսպես, այն ինչ որ լսում ենք, անում ենք դա։ Հետևում ենք այդ սարքի ոնց որ մեզ տանում է։ Սիրելիներ, Աստվածաշունչը երկինք տանող GPS-ն է, ճանապարհը։ Եթե մենք ուզում ենք երկինք գնալ, եթե մենք ուզում ենք հավիտենական կյանքը ունենալ, եթե մենք ուզում ենք խավարից ազատ լինել, եթե մենք ուզում ենք Աստծո արքայությունը մեր մեջ ունենալ, մեղքերի բեռից ազատ լինել եւ այս ամեն բաները Տիրոջ լույսը ընդունել, մենք պետք է նույն կերպով հետևենք այնպես, ինչպես որ Տերն ինքն է ցույց տալիս։ Ամեն, ոչ թե այնպես ինչպես ես եմ հավատում կամ ես եմ ուզում հավատամ, այլ այնպես ինչպես որ Տերն է ուզում, որ իրան հավատամ, ինչպես Տերն է ուզում, որ ես իրան պաշտեմ, ոչ թե ստեղծվածն է որոշում ինչպես պաշտի ստեղծողին, այլ ստեղծողն է որոշում ինչպես ստեղծվածը իրեն պիտի պաշտի։ Ամեն։ Պատկերացրեք, որ դնենք այդ GPS-ը միացնենք, բայց ասենք, ես ճանապարհը գիտեմ եւ ինքը ինչ որ ասի, մենք ուրիշ ձևով գնանք եւ ասենք, ես ճանապարհը գիտեմ, ես իմ ձևով եմ գնում։ Որքան սխալ կլինի։ Այդ դեպքում ուրեմն պետք է անջատենք GPS-ը եւ մեր ձևով գնանք։ Բայց հարցականը թե երբ կհասնենք տեղ, ոնց կհասնենք տեղ, ամեն, մենք կարիք ունենք սիրելիներ Աստծո խոսքին, մենք կարիք ունենք Քրիստոսին, Հիսուսն ասեց ես եմ ճանապարհը, նա է ճանապարհը, երբ որ նա գալիս է մեր կյանքերի մեջ,
Նա մեզ ցույց է տալիս ինչպես գնալ։ Նա մեզ ցույց է տալիս ինչպես գնալ։ Նա է ճանապարհը։ Ես կուզեմ մի տեղ կարդամ եւ աղոթենք միասին։ Երկրորդ Կորինթացիս 5-րդ գլխի 15-րդ խոսքն է։ Եվ ամենի համար մեռավ, խոսքը գնում է Հիսուսի մասին, ամենի համար մեռավ, որ կենթանի լինողները այլևս ոչ թե իրանց անձերի համար կենթանի լինեն, այլ նրա համար, որ իրանց համար մեռավ եւ հարություն առավ։ Հալելույա։ Հալելույա։ Այս նախադասությունը, սիրելիներ, մեկ նախադասությամբ Աստված մեզ ասում է այստեղ, ինչպես մենք պիտի արձագանքենք Քրիստոսին, նրա կանչին, նրա արած գործին։ Ասում է նա ամենի համար մեռավ։ Ինձ, քեզ, բոլոր աշխարհի։ Եվ որպիսի կենթանի լինողները մենք, որ այսօր կենթանի ենք, այլևս ոչ թե մեր անձերի համար կենթանի լինենք կամ ապրենք, այլ նրա համար, որ իր անձը, որ մեզ համար մեռավ եւ հարություն առավ, որ իր անձը դրեց մեզ համար։ Հալելույա։ Սա է Աստծո կամքը։ Սա է Աստծո կամքը։ Եթե իրապես ուզում ենք, որ այդ մեծ ավետիսը, որ ասում ենք մեզ եւ ձեզ մեծ ավետիս, եթե ուզում ես այդ ավետիսը քեզ լինի, գիտես այդ ավետիսը լավ է որ մաղթենք իրար, բայց այդ ավետիսը մաղթանքներով չի գալիս մեր կյանքի մեջ։ Ավետիսը գալիս է մեր կյանքի մեջ մեր որոշումով, երբ որ մենք Հիսուսին որոշում ենք ընդունել, երբ որ որոշում ենք նրա լույսը ընդունել, երբ որ որոշում ենք նրա կամքը ընդունել, երբ որ որոշում ենք նա լինի մեր կյանքի Տերը եւ Փրկիչը, երբ որ որոշում ենք ապրել եւ պաշտել Աստծուն այնպես, ինչպես նա է սովորեցնում, ինչպես նա է ուզում, երբ որ որոշում ենք այլևս ինքներս մեզ չխաբել եւ մեր խղճմտանքը չհանգստացնել ուղակի, այդ ժամանակ այդ ավետիսը գալիս է մեր կյանքերի մեջ։ Հալելույա։ Իրականում Աստված ուզում է, սիրելիներ, այդ ավետիսը բերի։ Աստված ուզում է, Աստծո կամքն է, որ բոլորը փրկվեն եւ ճշմարտությունը ճանաչեն։ Հիսուսը մեռավ, ծնվեց, մահացավ, հարություն առավ, բայց քո փրկությունը քո ձեռքերի մեջ է, իմ փրկությունը իմ ձեռքերի մեջ է, իմ որոշման մեջ է։ Աստծո խոսքն ասում է, եթե սրտումդ հավատաս եւ բերանովդ դավանես, որ Հիսուս հարություն առավ մեռելներից, որ նա է Աստծո որդին, բայց նաեւ այստեղ ինչ է ասում, նա մեռավ եւ հարություն առավ, որպիսի մենք, որ ապրում ենք, այլևս ոչ թե մեր համար ապրենք, այլ նրա համար, որ իր կյանքը դրեց մեզ համար։ Եվ գիտես սատանան ինչ է խաբում, սիրելիս, շատերին, ասում է, որ եթե դու նրա համար ապրես, եթե դու նրան տաս քո կյանքը, դու կորցնելու ես քոնը։ Սա ամենամեծ սուտն է սատանայի։ Սիրելիս, Հիսուսը չի եկել մեզանից վերցնի մերը, նա եկել է մեզ տա ավելի որակյալը, ավելի լավը, կատարյալը, օրիգինալը։ Ամեն։ Սատանան ինքն է գողը, ինքն է գողանում, ինքն է կործանում, բայց հաճախակի նա գալիս է եւ մեր ականջներին փսփսում է,
որ եթե դու քո կյանքը տաս Հիսուսին, եթե դու ապրես նրա համար, դու կորցնելու ես քոնը, դու կորցնելու ես թանկ բաներ, սիրելիներ, սա սատանայի մեծ սուտն է։ Նա է մեզ տանում կորստի, նա է կորստյան ոգին։ Բայց Հիսուսը միայն տալիս է, Հիսուսը տալիս է, մենք Հիսուսի մոտ գնալով ոչ թե կորցնում ենք, այլ ստանում ենք, ոչ թե աղքատանում ենք, այլ հարստանում ենք։ Ես հոգու աշխարհը նկատի ունեմ։ Հալելույա։ Այո, Հիսուսը ամենաթանկ նվերը եղավ մեզ համար, սիրելիս։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը, որ նա նվեր եղավ։ Եվ գիտես, նա տվել է մի խոստում, որ նա պիտի վերադառնա։ Երբ որ խոսում ենք Հիսուսի ծննդյան մասին, նաև պիտի խոսենք նրա վերադարձի մասին։ Նա տվել է խոստում, որ պիտի վերադառնա։ Երբ որ նա երկինք համբարձվեց աշակերտների աչքի առաջին, հրեշտակները եկան եւ ասեցին. այնպես ինչպես որ Հիսուսին տեսակ համբարձվելիս, այնպես էլ նա պիտի վերադառնա։ Եվ Աստծո խոսքն ասում է, որ ամեն աչք պիտի տեսնի, ամեն աչք պիտի տեսնի երկրի վրա Տիրոջ վերադարձը։ Եվ մենք ապրում ենք այն օրերի մեջ, որ Տիրոջ վերադարձը մոտ է։ Մենք տեսնում ենք այն նշանները, որ մեր աչքերի առջև են կատարվում, որի մասին, որ Աստվածաշունչը խոսեց, որ հուշում են Տիրոջ վերադարձի մասին, սիրելիներ, որ հուշում են, որ Տիրոջ գալուստը մոտ է։ Եվ գիտես, Հիսուսը պիտի գա եւ պիտի իր թագավորությունը, իր արքայությունը բերի իրեն հավատացողների կյանքի մեջ։ Պիտի գա եւ ասեց, որտեղ որ ես եմ, այնտեղ նաեւ ինձ հավատացողները պիտի լինեն։ Օրհնյալ լինի նրա անունը։ Հալելույա, սիրելիս, Աստված արքայություն է պատրաստել իր որդիների համար։ Ամեն։ Աստված արքայություն է խոստացել իր որդիներին, իրեն հավատացողներին։ Ինձ հավատացողը թեև մեռնի, պիտի ապրի, հալելույա։ Ինձ հավատացողը կյանք ունի։ Որտեղ որ ես եմ, այնտեղ կլինեն ինձ հավատացողները։ Սրանք կենթանի խոստումներն են Հիսուսի հենց։ Հալելույա։ Սիրելիս, գիտես, մենք մեր ֆիզիկական կյանքերի համար շատ մտահոգ ենք եւ դա նորմալ է։ Երբ որ մեր մի տեղը ցավում է, մենք միանգամից վախեցած գնում ենք բժիշկի մոտ, մտահոգված գնում ենք բժիշկի մոտ։ Եվ ամեն բան անում ենք, որպեսզի մենք մեր մարմինը լավ լինի, ամեն, լավ զգանք մեզ, ցավ չունենանք, վերջը։ Ավելի առավել եւս մենք պիտի մտածենք, սիրելիներ, եւ այդպես մտահոգված լինենք մեր հավիտենականի համար։ Ամեն։ Հալելույա։ Ինչպես որ գիտենք հոգ տանել մեր մարմնի համար, ինչպես որ գիտենք ամեն ջանք անել, որպեսզի մեր մարմինը լավ լինի, առողջ լինի, առույգ լինի, առավել եւս ասեմ մի բան, որ մեր մարմնի այս երկրային կյանքով չի, որ վերջանում ամեն բան։ Ամեն։ Մենք կանչված ենք հավիտյան ապրելու։ Հավիտյան, Աստված ստեղծեց մարդուն հավիտենական էակ, իր պատկերով եւ իր նմանությունով։ Եվ մենք կանչված ենք հավիտյան ապրելու։ Եվ սա էր նաեւ նպատակը ամենամեծ, որի համար Հիսուսը զոհվեց եւ խաչվեց, որպեսզի մենք հավիտենական կյանք ունենանք։ Ինձ հավատացողը թեև մեռնի, պիտի ապրի։
Օրհնյալ լինի նրա անունը։ Այո, սիրելիներ։ Հիսուսը իր թանկ կյանքը զոհեց ոչ թե միայն մեր 70-80 տարվա համար, այլ մեր հավիտենության համար։ Ամեն։ Հատկապես մեր հավիտենության համար։ Փառք Հիսուսին։ Եկեք կանգնենք ոտքի։ Եկեք լինենք սիրելիս այդ Բարտիղեմեոսի նման։ Մենք քիչ հետո կաղոթենք եւ պիտի ավարտենք։ Հիսուսը վերադառնում է շուտով։ Տիրոջ գալուստը մոտ է։ Բայց նախքան մինչև Տիրոջ գալուստը Աստված տվել է այս ժամանակները մարդկանց որդիներին, մարդկությանը, քարոզչության ժամանակաշրջան ասա կոչվում սիրելիս, որտեղ որ քարոզվում է Տիրոջ փրկությունը, որտեղ որ քարոզվում է Աստծո շնորհքը, Աստծո ողորմությունը, Աստծո փրկությունը։ Եվ երբ որ Հիսուսը եկավ, այս ժամանակաշրջանը եւ հնարավորությունը ավարտվելու է։ Որտեւ Աստծո խոսքը ասում է, այո, Աստված սիրեց աշխարհը, այո, Աստված տվեց իր որդուն, բայց նաև ինչ ասում, որ ամեն նրան հավատացողը չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա, որովհետև նրան հավատացողը կփրկվի, բայց նրան չհավատացողը արդեն դատապարտված է։ Հալելույա, իսկ Աստված չի ուզում, որ մենք դատապարտության տակ լինենք։ Աստված չի ուզում, որպեսզի մենք մեղքի իշխանության տակ լինենք։ Աստված չի ուզում, որ մենք մեղքի վարձքը ժառանգենք, որը մահն է, այլ որպեսզի մենք Տիրոջ կյանքը ունենանք։ Եվ թող ամեն մեկիս համար սիրելիս սա լինի մեր որոշումը։ Եվ ամեն մեկիս համար, մենք որ այն մարդիկ, ովքեր որ որոշել են արդեն ինչ-որ մի օր իրենց կյանքում, որ մեր կյանքերը պատկանում են Հիսուսին, այդ որոշումը մենք էլ անգամ ամեն օր պիտի կայացնենք։ Ամեն, ամեն օր սա պիտի լինի մեր որոշումը, որ իմ կյանքը պատկանում է Հիսուսին։ Հիսուսն ասում է ամեն օր խաչդ վերցրու, ամեն օր այս որոշումը ունեցիր, ամեն օր այս սիրտը ունեցիր Աստծո առաջ։ Ամեն։ Իսկ նրանք ովքեր որ այդ որոշումը չեն արել, սիրելիս սա ամենակարևոր որոշումն է, ես կասեմ, որ դու կարող ես անել։ Այո, կան կյանքում կարևոր որոշումներ, բոլորիս կյանքում, բայց սա ամենակարևոր որոշումն է, որովհետև սրանից կախված է մեր հավիտենությունը, ոչ միայն մեր այստեղի կյանքը, նաև մեր հավիտենությունը, որովհետև ուրիշ զոհ էլ չի լինելու։ Երբ որ մենք կանգնենք մի օր Աստծո առաջ, էլ հնարավորություն չի լինելու ինչ որ մի բան փոխել։ Ամեն։ Երբ որ Հիսուսը պատմեց մի պատմություն այն հարուստի եւ աղքատ մարդու եւ այնտեղ ասում է, որ երբ որ նա արդեն մյուս կողմում էին նրանք, Հիսուսը պատմում է, թե ինչ էր կատարվում։ Այդ հարուստ մարդը, ով չէր ընդունել Աստծուն իր կյանքի մեջ, ով հասկացել էր, որ կյանքը միայն ուտել խմելու մեջ է, եւ դրանից են կողմ ուրիշ երջանկություն, ուրիշ անելիք չկա այս կյանքի մեջ, նա հայտնվում է մի տեղ, սիրելիներ, որտեղ որ ցավերի մեջ էր,
Եվ տեսնում է այն աղքատին, որին որ նա ճանաչում էր երկրի վրա, որ Աստծո արքայության մեջ է, եւ ինչ ասում են տեղ, ասում է, արի, ասում է, խնդրում եմ, քո մատը թաթախի ջրի մեջ եւ իմ շուրթերը հովացրու։ Բայց ինչ ասում են տեղ, ասում է, որ մեր եւ ձեր մեջ մեծ անդունդ կա, ոչ այստեղից է տեղ կարող եք գալ, ոչ այնտեղից էլ ստեղ։ Բաժանություն կա, անդունդ կա, անհնարին է։ Դրա համար սիրելիներ, այս կյանքը եւ այս ժամանակները Աստված մեզ տվել է մեր որոշմամբ, մեր հավատքով ընդունելու, վերցնելու Տիրոջ փրկությունը, վերցնելու Տիրոջ օրհնությունը, վերցնելու այն ժառանգությունը, որ Աստված ունի մեզ համար պատրաստված։ Ամեն, որովհետև Աստծո որդին առաջին անգամ եկավ, այո, որպես ծառա եւ նրան խաչը բարձրացրին մեր մեղքերի համար, մեր փրկության համար, բայց երկրորդ անգամ Հիսուս Քրիստոս պիտի վերադառնա ոչ թե որպես ծառա, սիրելիներ, այլ որպես դատավոր։ Այսօր նա փրկիչ է, բայց երկրորդ գալուստին նա պետք է լինի որպես դատավոր, որպեսզի դատի ազգերը, դատի մարդկանց, իրենց գործերի համեմատ, իրենց կյանքի համեմատ։ Բայց այսօր ինձ ու քեզ տրված Աստծո սերը այնքան մեծ եւ այնքան խորն է, որ Աստված մեզ տալիս է հնարավորություն։ Ընդունելու Տիրոջ շնորհքը, ձրի փրկությունը, սիրելիս, Տիրոջ ձրի փրկությունը։ Մենք մեծ ջանքեր ենք դնում երկրի վրա ինչ որ մի ձեռքբերումներ ունենալու, մենք մեր կյանքն ենք դնում երկրի վրա ինչ որ բաների հասնելու, բայց հավիտենական կյանքը, որ Աստված ձրի է տալիս, որ ամենամեծ ձեռքբերումն է, երբեմն մեր մատների արանքով ենք նայում։ Դրա համար Աստծո կամքն է, սիրելիս, որ ես եւ դու Աստծո ձրի պարգևը չանարգենք։ Ամեն։ Հալելույա, որտեվ հետ դարձ ճանապարհ չկա։ Գիտես, երբ որ այդ հարուստը տեսավ, որ ինքը այլևս չի կարող փրկվել, Աբրահամին երկնքում ասում է, լավ, գոնե ասում է, այդ աղքատին նորից հարություն տուր, թող նա վերադառնա, որտեվ ես 5 եղբայր ունեմ, թող գոնե եղբայրներիս ասի, որ այսպիսի բան կա եւ նրանք չգան այստեղ, այլ փրկվեն։ Բայց ինչ ասեց Աբրահամը։ Մի այլ կերպով ասում էր, թող հրաշք տեսնեն եղբայրներս, թող մեռելը կենթանանա, հրաշքը տեսնեն, որ հավատան, որ սկսեն Աստծու ճանապարհներով ապրել։ Բայց ինչ ասում Աբրահամը, ասում նրանք այնտեղ ունեն Աստծո խոսքը, Աստծո խոսքի քարոզությունը։ Եթե քարոզչությանը չեն հավատում, մեռելն էլ եթե հարություն առնի, չեն հավատալու։ Այո, սիրելիս, այսօր այս ժամանակների մեջ քարոզվում է Աստծո խոսքը։ Երբեմն մենք մարդիկ ասում են, թող մի հրաշք տեսնեմ հավատամ։ Գիտես, տեսել եմ մարդիկ, գիտեմ, որ տեսել են հրաշք եւ չեն էլ հավատում։ Հրաշքը չի փոխում քո կյանքը։ Հրաշքը կարա քեզ ինչ որ զգացմունքային մի բան անի, բայց դա չի որ փոխում է քո կյանքը։ Եթե դու Աստծո խոսքը չես ընդունում եւ չես հավատում, մեռելն էլ հարություն առնի, չես հավատա, սիրելիս։ Այսօր ունենք այս հրաշալի ժամանակները, որտեղ որ քարոզվում է Աստծո խոսքը։ Աստված ողորմություն արել, իր կենթանի խոսքը, իր փրկությունը երկրի վրա քարոզվում է։ Եվ այդ խոսքը փրկում է մեզ։ Այդ խոսքն է մեզ փրկում։ Ինչպես այն հարյուրապետը, որ եկավ Հիսուսի մոտ, որի ծառան, որ հիվանդ էր, Հիսուսին ասեց, ուզում եմ ծառայիս բժշկես, Հիսուսն ասեց, կգամ եւ կբժշկեմ։ Եվ գիտես ինչ ասեց այդ հարյուրապետը, ասեց անգամ կարիք չկա, որ գաս իմ տուն։ Մի հատ խոսք ասա եւ իմ ծառան կբժշկվի, որտեվ հավատում եմ, որ քո խոսքի մեջ զորություն կա։ Եվ Հիսուսն անգամ զարմացավ, շրջվեց եւ իր հետևում ժողովրդին ասեց. Իսրայելի մեջ, ամբողջ Իսրայելում այս մարդու նման հավատք ես չտեսա։ Այո, սիրելիս, Աստված ուզում է
որ հավատանք իր խոսքին։ Ինչպես այդ մարդը ասեց, Տեր մի հատ խոսք ասա եւ կկատարվի քո խոսքը։ Խոսքի մեջ կա զորություն։ Եթե դու հավատում ես Աստծո խոսքին, կտեսնես նրա զորությունը, սիրելիս։ Աստված այսօր թույլ է տալիս քարոզել իր խոսքը երկրի վրա։ Աստված բարձրացնում է մարդիկ, ովքեր որ քարոզում են իր խոսքը։ Այսօր ամեն ուրեք կարող ենք տեսնել Աստծո խոսքի քարոզչությունը, եւ սա Աստծո շնորհքն է այս ժամանակների մեջ։ Եվ սա այդ շանսն է մեզ տրված ամեն մեկիս փրկվելու, ընդունելու Տիրոջ անունը, ընդունելու Տիրոջ փրկությունը, Տիրոջ ձրի փրկությունը։ Հալելույա։ Օրհնյալ լինի նա։ Ամեն։ Օրհնյալ լինի Տերը։ Սիրելիս, մենք ապրում ենք այնպիսի անկայուն ժամանակների մեջ, որ ոչ մի բան հաստատ չի։ Ամեն։ Այս օրերը, որ մենք ապրում ենք, մենք հստակ ամեն մեկս կարող ենք ասել, այն աշխարհը, որ մեզ այդքան ամուր էր թվում, մենք տենում ենք, որ ինքը շատ թույլ է։ Ինքը նրա հիմքերը շատ թույլ են։ Մեր կյանքերը շատ թույլ են։ Սիրելիս, դրա համար մենք անգամ մեր կյանքերի վրա ոչ մի այսպես գարանտիա, ասեմ, չունենք։ Երբեմն մտածում ենք, ինչ որ մի օր կանեմ այս որոշումը, ինչ որ մի օր կյանքս կտամ Հիսուսին, ինչ որ մի օր կգա, իմ համար էլ այդ օրը կգա։ Սիրելիս, սա սատանայի սուտն է։ Աստծո խոսքը ասում է, այսօր է փրկության օրը, երբ որ լսում ես Տիրոջ ձայնը, մի խստացրա քո սիրտը։ Հատկապես այս օրերում, որ մենք մեր կյանքերի վրա ոչ մի հաստատություն չունենք, բայց Հիսուս Քրիստոս փրկում է ամեն հավատացողին, օրհնյալ լինի նրա անունը։ Հալելույա, ես չեմ ուզում երկար խոսեմ։ Եկեք աղոթենք ուղակի։ Եթե Աստված խոսում է քո սրտի հետ, եթե Աստված խոսում է, սիրելիս, եթե այդ որոշումը չես կայացրել, երբեք Տիրոջը քո Տեր եւ Փրկիչ որպես ընդունելու, Հիսուսին քո կյանքի մեջ ընդունելու, նրա այդ ավետիսը, նրա բարի լուրը, նրա լույսը, նրա փրկությունը ընդունելու քո սրտի մեջ։ Եթե կուզենաս, եկ այստեղ միասին աղոթենք։ Եկ ուղղակի մեր աշկերը փակենք, բոլորս, եւ ոչ մեկի վրա ուշադրություն մի դարձրեք։ Հալելույա, Տեր, փառք ենք տալիս քեզ։ Շնորհակալ ենք Հիսուս, փառք ենք տալիս քեզ Տեր։ Շնորհակալ ենք քո մեծ սիրո համար Հիսուս։